2024 թվականից առողջապահության նախարարության կողմից մեկնարկեց ցրված սկլերոզ ունեցող պացիենտների տեղապահման ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում պացիենտներին արդեն տրամադրվում են 4 տեսակի դեղեր, որոնք նախատեսված են հիվանդության տարբեր փուլերի համար։ Նշեմ, որ այս հիվանդության ծանր փուլի դեպքում կիրառվող դեղի համար պացիենտների թիվը կազմում է շուրջ 110 շահառու, որոնց համար ֆինանսական միջոցները տրամադրվում են առողջապահության նախարարության կողմից և մեկ պացիենտի տարեկան կատարվածքով ֆինանսական բեռը կազմում է շուրջ 4 միլիոն դրամ։ Ասեմ, որ այս ծրագիրը առողջապահության նախարարության պատմության մեջ առաջինն էր և երբևիցե մեր կողմից և պետության կողմից այս դեղերի ապահովումը չի իրականացվել դեղերի բարձր գների պատճառով։ Այս ծրագիրը իրականություն դարձավ ի շնորհիվ պետական բյուջեի կողմից հատկացված ֆինանսական միջոցների, իսկ ինչպես հայտնի է, պետական բյուջեի հիմնական մասը ձևավորում է բարեխիղճ հարկատուների կողմից վճարված հարկերից։